Parize Georgian. Georgian, ուզում եմ մի քանի փաստեր ներկայացնել։ Փաստեր, որոնք որևէ մի վերլուծության կամ գնահատողական դատողության կարիք չունեն, դրանք փաստ են։ Այսօր Հայաստանում կան 2000-ից ավելի անազատության մեջ գտնվող անձինք։ Պատկերացրեք պետական այսօրվա պաշտոնյաները ինչ են հայտնում։ Ասում են իրենցից 30%-ից ավելի մոտ առկա են քրոնիկ հիվանդություններ։ Միայն վերջին շրջանում մենք տեսանք, թե կալանավորների, քաղաքական հետապնդման ենթարկվողների առողջությունը ինչ վիճակի հասավ։ Մենք տեսանք տարածաշրջանում եվրոպական երկրների այդ մասշտաբով աննախադեպ ծայրահեղ ահավոր մի դեպք դատարանում մարդու մահ, ապօրինի կալանավորված մարդու մահ։ Մենք տեսնում ենք այլ քաղաքական հետապնդման ենթարկվողների առողջական վիճակի կտրուկ վատթարացում։ Ինչ փաստի մասին է սա խոսում, որ այս իշխանությունները արդեն կալանքը ոչ թե որպես մահակ, որպես ապօրինի ռեպրեսիվ գործիք են օգտագործում, այլ մարդկանց առողջությունը քայքայելու գործիք, մարդկանց մահվան դուր հասցնելու գործիք։ Ու այս պայմաններում Հայաստանում Եվրոպայի միության դեսպանը խոսում է, որ Հայաստանում քաղաքական բանտարկյալներ, քաղաքական հետապնդման ենթարկվողներ իբր չկան։ Դուք պատկերացնում եք այդ մարդու իրականությունից կտրված ու այս օրվա իշխանություններին աջակցելու քաղաքականությունը։ Այսինքն ամեն մի այս դեպքերով մարդու ճախատագրի խեղման մեջ ԵՄ-ը դեսպանը առնվազն օժանդակող է, ամոթ է, ամոթ է, ամոթ, ամոթ։ Սիրելի այրենակիցներ, եվրոպական ցանկացած երկրում, այս սենց փաստերի պայմաններում, առողջական սենց խայտառակ պատկերի պայմաններում, ԿԿ-ներում իշխանությունը մեկ գործիք ա ունենում, որ պետք ա իրականացնի, դա համաներումն ա, բայց օրվա իշխանությունները դա չեն անելու մի բանի համար, որտև պետք ա վախ, պետք ա ահաբեկում մարդկանց, որ կարողանան իրենց աթոռին կարճած մնան։ Հաճախ մենք ասում ենք, չէ, այս իշխանությունները ապիկար են, Հայաստանի շահերը, Արցախի շահերը չեն ներկայացնում։ Ուրեմն Ժորժան, եկեք մի բան ֆիքսենք, իրենք Հայաստանի անվտանգության, Արցախի անվտանգության, սոցիալ-տնտեսական խնդիրները լուծելու հարցերում, այո, ապիկար են, բայց մի հարցում ապիկար չեն, դա իրենց աթոռը պահելն ա։ Այդ հարցում կներեք ապիկար չեն, այդ հարցում բռնապետել են, ռեպրեսիվ ինչ կա անող են, ամեն անարդարության գնացող են, ընդհուպ մինչև նորից պետք է ասեմ, դատարանում մարդու մահ բերող են, դա է իրականություն։ Ժորժան, գործընկերս խոսում էր սոցիալ-տնտեսական վիճակի գնաճի մասին։ Լավ, սահմանադրության մեջ մի հատ շատ կարևոր բան ա գրված, գրված այդ սաղ պաշտոնները, այդ ինստիտուտները դրած մի կողմ, մի հատ բարձրագույն արժեք կա Հայաստանում, մեկ բարձրագույն արժեք կա, և դա մարդն ա, մարդը։ Այսօր Հայաստանում սննդամթերքը աճել ա համարյա 20%-ով։ Դուք տենում եք այս իշխանությունները մի բան անեն այդ հարցում, չեք տեսնում, չեք տեսնում, որտև այս մարդիկ կտրվել են ժողովրդից, իրենք ոչ միայն կորցրել են իրենց լեգիտիմությունը, այլ ուղղակի հեռացել են ժողովրդից, իրենք չեն պատկերացնում են հոգսը, որ 20% սննդամթերքի գնաճա լինում, ախր սա աբսուրդ ա, ու այս մարդիկ փորձում են խոսել, որ իրենք ժողովրդին են ներկայացնում, ժողովրդի վստահություն ունեն, չունեն, որևէ կերպ չունեն, որտև իրենք մի բան են կարողացել անել, դա խաբելն ա։
Ժորժան, դուք պատկերացնու՞մ եք իրենք 4 տարի է իշխանությունը։ 4. Ոչ թե մի ամիս, ոչ թե 4 ամիս, 4 տարի։ Ու ճիշտ էր ասում ընկերս։ 4 տարվա մեջ մենակ նախկիններն են մեղավոր, նախկինները։ Ա դուք 4 տարի իշխանություն եք։ Ամեն մի հոգսի պատասխանատուն եք։ Ամեն մի հաջողության, բայց հատկապես անհաջողության պատասխանատուն։ Բայց դուք դա իրենցից զգում եք։ Դուք այդ պատասխանատվության զգացումը զգում եք։ Ոչ։ Չեք զգում, որտեղ իրենք կտրվել են ժողովրդից։ Սիրելի այրենակիցներ, մի բանը հստակ է։ Մենք միասին, բոլորովս, այստեղ ներկա եւ այստեղից բացակա, ստվար հայրենակիցները մեր, դուրս են եկել օրվա իշխանությունների դեմ պայքարի։ Առանց նահանջելու, առանց վախենալու, առանց որևէ մի սահմանափակման դուրս են եկել։ Առօրյա հոգսերը դրել են մի կողմ, դուրս են եկել հանուն Հայաստանի, հանուն Արցախի, մեր երեխաների ապագայի պայքարի են դուրս եկել։ Մենք ասել ենք, մենք գնալու ենք մինչև վերջ։ Մենք այդ հարցում հետքայլ չունենք։ Չունենք, չենք ունենալու։ Եվ մի բան էլ իմացեք։ Այս պայքարը զուտ այսօրվա իշխանությունների դեմ չի։ Ժորժան, իրենք դա էլ չեն թաքցնում։ Թուրքիայի արտգործ նախարարը ամեն օր մի հատ առիթ աման գալի, որ գա ձեզ ասի, ես ինչ վատ բան եք անում։ Ինչի եք խանգարում օրվա իշխանությունների։ Ադրբեջանի հատուկ ծառայությունները ասում են, որ մեզ կասեցնելու են, որ հանկարծ մեր նպատակին չհասնենք, որտեղ իրենք գիտեն, որ երբ մենք միավորվում ենք, միասնական ենք դառնում, մենք միայն հաղթում ենք, ունենում ենք հաղթանակ։ Եվ դա լինելույա, այլ տարբերակ չկա։ Դրա համար Ժորժան, բրուցներս վեր, պայքար, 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 պայքար